Եվ այսպես սկսենք Տաուշիս ամնամերձ յուղերի վարչական տարածքների ադրբեջանական օկուպացիայի փաստից։ Ընդհանուր առմամբ սա մի խնդիր է, որը ինչպես նկատում ենք, անգամ Հայաստանի հասարակության համար նորություն է, որովհետև դեռևս 1990 թվականից այս կողմ, իսկ ավելի ստույգ 88 թվականին մեկնարկած Ղարաբաղյան շարժումից հետո, երբ կրքերը, միջետնիկական կրքերը նաև բավականին լարվեցին Տավուշի հատվածում, Հայաստանի հասարակության և առավել ևս միջազգային հանրության լայն շրջանակներ, եթե չասեմ բոլորը, տեղյակ չեն էլ եղել, որ Տավուշում գոյություն ունեն օկուպացված հողեր, մասնավորապես Ադրբեջանի կողմից օկուպացված հողեր. Հայաստանը իհարկե այդ խնդիրների մասին չի խոսել, ունենալով Լեռնային Ղարաբաղի խնդիր, ժամանակ առ ժամանակ մեղադրվելով այսպես կոչված Ադրբեջանի տարածքային օկուպացիայի 20% ծավթելու, Լեռնային Ղարաբաղի հարակից տարածքների եւ այլ խնդիրներ, Հայաստանը այս խնդիրների մասին չի խոսել եւ ընդհանրապես այս խնդիրները չեն հասցեագրվել, սակայն դրանից իրավիճակը չի փոխվել, բայց 1920 թվականի 44-օրյա պատերազմից անմիջապես հետո անշուշտ թեման իր ծրությունը ստացավ, որովհետև ճակատամարտում հաղթած Աբշերոնյան բռնապետը իրեն վստահ զգալով իր հաղթանակի մեջ փորձեց լուծել այն խնդիրները, որոնց մասին համենայն դեպս ադրբեջանական կողմը բարձրաձայնել է և հայկական կողմում դրան գոնե հասարակական մակարդակում այնքան էլ ուշադիր չեն եղել։ Իսկ ընդհանուր առմամբ պիտի ասել, որ իմ ուշադրությունը չվրիպեց, որ 1920 թվականի, ներողություն, 2020 թվականի գարնանը մարտ, ապրիլ, մայիս ամիսները կլինեին, այս պահին հստակ տեսանյութի ներբեռնման ժամկետները չեմ կարող հիշել, բայց ադրբեջանական կողմը ներբեռնեց մինչև այժմ չհրապարակված տեսանյութ, Բաղանիս այրումի վայրագությունների վերաբերյալ, իսկ հարցը նա էր, որ 1990 թվականի ուրեմն մարտի 23 և 24-ի լույս գիշերը այդ տարածքում ուրեմն տեղի էր ունեցել շատ մի ցավալի իրադարձություն ադրբեջանաբնակ գյուղի բնակավայրերում, Բաղանիս այրումում սպանվել էին քաղաքացիներ, այդ թվում կանայք, և ադրբեջանական կողմը դրա վերաբերյալ բավականին մեծ քարոշչություն իրականացրեց, որին Հայաստանում գրեթե անդրադարձ չեղավ։ Հիշեցնեմ, որ դրանք հենց այս նույն շրջանում են տեղի ունեցել դեպքերը, և հիշեցնեմ նաև, որ 1988 թվականի վերջերից, կեսերից, երևի թե Կամաշնանից սկսած այդ տարածքում տեղակայված էին սովետական, իսկ ավելի ստույգ ռուսական, սովետա-ռուսական խաղապահ ուժեր։ Դրանք տեղակայված էին ոչ միայն ուրեմն հարակից Ոսկեվանի միջնակարգ դպրոցի շենքում, որտեղ ես և իմ շատ այլ ընկերներ աշակերտներ էինք, այնպես էլ Բաղանիս այրումում, այսպես ասած, միջետնիկական խաղաղությունը պահպանելու կամ խաղապահի գործառույթ իրականացնելու համար։ Ընդհանուր առմամբ, ինչպես որ հետագա իրադարձությունները ցույց տվեցին, թե ինչպես նրանք իրականացեցին այդ խաղապահ առաքելությունը, այն իրավիճակում, երբ նույն 88 թվականից մինչև 90 թվականի մարտ, մայիս ամիսները, երբ ըստ էության այդ տարածքներից ադրբեջանցները լքեցին այդ տարածքները, այդ շրջանում ըստ միջին հաշվարկների մոտ 300 Հայաստանի Հանրապետության քաղաքացի կամ նույնիսկ այդ ճանապարհներով անցնող այլ երկրների քաղաքացիներ անհայտ կորած են համարվում մինչև օրս։ Ըստ որում չափազանց հատկանշական է, որ հենց Բաղանիս այրումի հատվածում թերևս անհետ կորավ իմ համագյուղացներից մեկը, ով աշխատում էր Բերքաբեր գյուղի ջրամբարում, ջրամբարի ուրեմն կայանում, որի մասին փոքր հետո մենք կխոսենք։
Իհարկե, այս հատվածը չափազանց վտանգավոր է եղել տեղի բնակչության եւ այնտեղով անցնող անցորդների համար, այն իմաստով, որ ինչպես նշեցի, այնտեղ 300 մարդ ուրեմն անհայտ կորած է, ըստ որում երբ այդ նույն տարածքում տեղակայված էին ռուս խաղապահներ։ Եվ այդ նույն տարածքում հայկական գյուղերի Բաղանիսի, Ոսկեվանի եւ Ոսկեպառի հարևանությամբ ադրբեջանաբնակ էին համարվում Բաղանիս այրում ներքին Ոսկեպառ կամ Աշաղի ասկի պառը, ինչպես թուրքերենն ասում, եւ դրան հաջորդող մյուս գյուղերը։ Եվ ահա այս միջադեպը չափազանց կարևոր է հասկանալու համար, թե ինչ է ուզում անել Ալիևը այժմ, այն էլ մարտ ամսին, երբ ըստ էության այդ իրադարձությունների հիշատակի օրն է, բայց մինչ դա ոչ միայն այդ 300 մարդիկ էին կորել այդ ադրբեջանաբնակ գյուղերի տարածքով անցնող ուրեմն ճանապարհներին, այլ նաև տեղի ունեցել օղակգործողությունը, ճիշտ եւ ճիշտ հենց նույն արցախյան օղակգործողության շրջանում, երբ ըստ էության 10 ոստիկաններ, հայ ոստիկաններ սպանվեցին։ Ավելորդ է ասել, որ այդ նույն տարածքում նաև գերեվարվեցին ոստիկանության մի շարք այլ մեկ տասնյակից ավել անձինք, նրանց թվում նաև իմ հարազատներից, և նրանք կարծեմ 60 օր անցկացրեցին Ղազախի և Գանձակի բերդերում։ Ահա այսպիսին է եղել առաջին պատերազմի շրջանում այնտեղ տիրող իրավիճակը, չեմ խոսում փոխհրաձգությունների մասին, չեմ խոսում հայկական գյուղերի վրա սովետական ուրեմն զինուժի իրականացրած եւ օթային եւ այլ հարվածների մասին, մի խոսքով ռուս խաղապահներին այդ տարածաշրջանը լավ է ճանաչում, որովհետեւ հենց նրանց հարահեղ ճակերտավոր գործունեության արդյունքում ոչ միայն հարձակումների ենթարկվել այդ տարածքի հայկական բնակավայրերը, իբրև թե ադրբեջանցիներին պաշտպանելու մտահոգությամբ, այլ նաև այդ տարածքում իրականացվել է օղակգործողություն, որին զոհ են գնացել 10 ոստիկաններ, այլ նաև այդ տարածքներից առևանգվել եւ պատանդարվել են մեկ տասնյակից ավել ոստիկաններ, որոնք 60 եւ ավելի օր անց են կացրել ադրբեջանական բանտերում, եւ վերջապես այդ տարածքում, հենց Բաղանիս այրում, որտեղ տեղակայված են ռուս խաղապահները, տեղի ունեցել այդ իրադարձությունը, որին զոհ էին գնացել 10 ադրբեջանցիներ, ինչպես նաև այդ իրադարձությունների մասին 20 թվականի գարնանը մարտից մայիս ամիսներին հանկարծ Ադրբեջանը սկսեց հիշել, դա մինչև արցախյան 44-օրյա պատերազմն էր, դա անգամ մինչև Տավուշյան էսկալացիան էր Բերդի տարածաշրջանում։ Եվ ահա այժմ Ալիևը իդեմս իր նախ իր փոխվարչապետ Շահին Մուստաֆաևի, ով էթնիկ ադրբեջանցի է, բայց ծնվել եւ մեծացել է, դպրոցն էլ ավարտել է Տավուշի մարզի Նոյեմբերյանի ենթաշրջանում, նրա ընտանիքը բնակվել է Ջուջևան գյուղում, Թաթուլ Հակոբյանը իմ հայրենակից, հրաշալի ֆիլմ ունի նրա գործնեության մասին, նրա հայաստանյան կյանքի հատվածի մասին, ըստ էության այն բանից հետո, երբ Հայաստանի կառավարությունը ներկայացրեց 31 վարչական շրջաններից ադրբեջանի օկուպացիայի վերաբերյալ ուրեմն խնդիրների, այսպես ասած, ինվենտարիզացիան, Ադրբեջանը մերժեց դա եւ պահանջ առաջադրելով անհապաղ ազատել Տավուշի մարզի սահմանակից 4 ադրբեջանական գյուղեր, որոնք լքված են, եւ այս պահին ըստ էության իրենց ներկայացնում են միջդիրքային տարածություններ հարթավայրային գոտում, որտեղ բնականաբար առանց խաղաղության պայմանների, առանց խաղաղություն հաստատելու կամ առանց ռազմական ներկայության որևէ բնակեցում ուղղակի անհնար է պատկերանում։ Բայց եկեք հիշենք, որ 2023 թվականի մայիսին, երբ
Եվրոմիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի հովանու ներքո Բրյուսելում հանդիպեցին Իլհամ Ալիևը եւ Նիկոլ Փաշինյանը, դրանից հետո հանկարծ ակտիվացավ անկլավների թեման։ Ահա դուք քարտեզի վրա տեսնում եք այդ հատվածը։ Ընդհանուր առմամբ ինչու եմ կարևորում իրավիճակի մի փոքր այսպես էնցիկլոպեդիկ ներկայացում բնակավայրերի առումներով, որովհետև շատ դեպքերում դրանից հետո սկսեցին խոսել Հայաստանում կան 8 անկլավներ, Հայաստանում չգիտեմ քանի ուրեմն օկուպացված տարածքներ կան, իրականությունը շատ ավելի այլ է, հարգելի բարեկամներ։ Եվ այս կտրվածքով վերադառնալով քարտեզին, այդ տարածքում նկատենք հետևյալը։ Մենք հետագայում ընդհանուր մեր ներկայացումը կատարելու ենք հյուսիսից հարավ, ըստ էության Վրաստան, Ադրբեջան, Հայաստան սահմանագծից ներքև, հետևյալ գյուղերի հերթականությամբ։ Ուրեմն ամենավերևում դուք տեսնում եք Բերթավան և Դովեղ գյուղերը։ Այս հատվածում կնկատեք մենք սխեմատիկ կերպով եւ ըստ որում շատ մոտավոր, բավականին մոտավոր, իրական չափերը շատ ավելի մեծ են, քան կարող է պատկերված լինել այս քարտեզներում, խոսքը վերաբերվում է Ադրբեջանի կողմից օկուպացված կամ Ադրբեջանի կողմից առաջացած սպանալիքների պատճառով անմաչելի դարձած տարածքների մասին։ Եվ ահա այս հատվածում դուք տեսնում եք Դովեղի եւ ուրեմն Բերթավանի հատվածներում օկուպացված Ադրբեջանի օկուպացված տարածքները, մուգ կարմիր գծերով պատկերված են բուն օկուպացիայի փաստերը, նկատի ունեցեք, որ սրանք այն տարածքներ են, որոնք անմիջապես գտնվում են այլևս ադրբեջանական ռազմական հենակետերի թիկունքում, իսկ բաց վարդագույն տարածքները, դրանք նրանց առջևի հատվածում գտնվող տարածքներն ըստ էության անօգտագործելի, անմաչելի դարձված տարածքները, որտեղ ըստ էության ոչ գյուղատնտեսական աշխատանքներ են հնարավոր կատարել, ոչ որևէ այլ տեսակի աշխատանքներ, թեպետ այդ տարածքները վարչական առումներով պատկանում են ոչ միայն Հայաստանի Հանրապետությանը, այլ կոնկրետ նշված գյուղերին։ Այնուհետև գալիս է երկրորդ սեգմենտը, դա անվանենք բարեկամավան, կոթի, ուրեմն հատված, այստեղ էլ դուք տեսնում եք ահռելի տարածքներ, ըստ որում բավականին հարթավայրային, բերի հողեր, որոնցից կարմիր շտրիխված հատվածները գտնվում են ադրբեջանական զինված ուժերի թիկունքի հատվածում, այսինքն բառացիորեն օկուպացված են, իսկ նրանց առջևի հատվածները, դրանք ցածրադիր գոտիներն են, որոնք կամ ականապատված են հասկանալի պատճառներով իրենց կողմից, եւ նաեւ անօգտագործել են ուրեմն հայաստրակության համար։ Այս տարածքներից վաղնուսնականներին քանիցս պատանդառության փորձեր կատարվեցին կոթի բնակիչներից, որպեսզի մի միջադեպ ցավալիորեն պատահեց նաև իմ հարազատ քերուս և ընկերոջ հետ, որոնցից մեկը խփվեց, ընկերը ըստ էության զոհվեց գյուղատնտեսական աշխատանքներ կատարելու ընթացքում, իսկ քերրիս կարողացավ մազապուրս փախնել։ Սրանք ազնական պատմություններ են և Տավուշում բազում ընտանիքներ ունեն այսպիսի ազնական պատմություններ այդ տարիներին այստեղ կատարվածի վերաբերյալ։ Եվ երրորդ հատվածը կրկին ներառում է կոթի հատվածը, կոթի ոսկեվան, բաղանիս, ուրեմն հյուսիսում, և այնուհետև իջնում է դեպի ոսկեպար, ոսկեպարից գալիս է Կիրանց, ուրեմն ծաղկավան, բերքաբեր գյուղեր, և դուք տեսնում եք ահռելի հատվածներ, որոնք ադրբեջանական օկուպացիայի ներքո են, այսինքն այդ տարածքները կրկին գտնվում են ադրբեջանական զինված ուժերի թիկունքում։ Այս 3-4 քարտեզները իմի բերելով պիտի ասենք, որ Ալիևի կողմից թվարկված գյուղերը, այդտեղ դուք տեսնում եք նաև երկու հայտնի անկլավները, որոնք որևէ իրավական հիմք չեն ունեցել և խորհրդային միության ժամանակահատվածում առանց գերագույն խորհուրդների, առանց տեղական խորհուրդների կամ որևէ այլ որոշումների, ուղղակի մի գեղեցիկ օր հայտնի մեթոդաբանությամբ, ռուսական բաժաներ և տիրիր տրամաբանությամբ հայտնվել են որպես Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզում անկլավներ։ Ընդհանուր առմամբ Ալիևը խոսում է 3 անկլավների մասին, ոչ թե 2-ը գտնվում են
Տավուշի մարզում, ահա դուք տեսնում եք, ուրեմն ձախ անկյունում, ուրեմն այսպես սև գծերով եզրափակված մի հատված, որը վերին թուրք ոսկեպառն է, այդ անկլավ կոչվածը, կրկնում եմ, որի որևէ իրավական հիմք որևէ մեկին հայտնի չէ, այսինքն չկա նման փաստաթուղթ, չկա նման որոշում, չկա նման համաձայնեցված պայմանագիր երկու խորհրդային հանրապետությունների միջև, որ այս տարածքը ըստ էության հանդիսանում է Ադրբեջան։ Բայց այնուամենայնիվ 90 թվականից այս կողմ, քանի որ Ադրբեջանը եւ Հայաստանը միջազգային կառույցներին ընդհամակցել են խորհրդային հանրապետության վարչական շրջանների տեսքով, այնուամենայնիվ այս ամբողջ տխուր ժառանգությունը փոխանցվել է մեզ որպես ական, որը նաև այսօր Ալիևը փորձում է պայթեցնել։ Եվ ահա կրկին այդ քարտեզում երկրորդ անկլավը մի փոքր ավելի ներքև աջակողմյան անկյունում տեսնում եք, ուրեմն ազատամուտի անկլավն է, որը կրկին նույն իրավական հիմքերի բացակայությունն ունի, ինչ վերին ոսկեպառը, և որևէ կերպ հասկանալի չէ, թե ով և ինչ տրամաբանությամբ, այլ ճիշտ բոլորս գիտենք ինչ տրամաբանությամբ և ում կողմից է այն գծվել որպես Ադրբեջան։ Եվ երրորդ անկլավը դա Տիգրանակշենի անկլավն է Վայոցձորի մարզում, իհարկե դա առանձին խոսակցության թեմա է, բայց քանի որ երկու անկլավները գտնվում են Տավուշի մարզում, թերևս պիտի խոսել այս երկուսի մասին։ Դրանցից մեկը, ինչպես նշեցի, վերին ոսկեպառը, այս հատվածում տեսնում եք միջպետական ճանապարհը, Վրաստան-Հայաստան միջպետական ճանապարհի այդ հատվածը անցնում է ուղիղ ժամանակացի կողքով, և քանի որ ես ամեն ինչ խոսքը սկսեցի անցած տարվա մայիսից Ադրբեջանի կողմից շրջանության մեջ դրված 8 գյուղերի և ուրեմն անկլավների մասին, ապա այդ բրյուսելյան հանդիպումից հետո, ապա թերևս արժի առանձնացնել հետևյալը. Երեք գյուղերը գտնվում են այսպես կոչված անկլավների ներսում, ինչպես նշեցի, վերին թուրք ոսկեպառը ձախ անկյունում, Սոֆուլու և Բարխուդարլու փոքրիկ գյուղակները, ուրեմն աջ ներքևի անկյունում, ազատամուտի այդ հատվածում, և մյուս գյուղերը թերևս Բաղանի սայրումը, որը սկիզբ է առնում Ոսկեվան և Բաղանիս գյուղերի այսպես միացյալ վերջնա հատվածից, ահա Բաղանիս այրումի այս հատվածը, և շատերը անցնելուց բնականաբար հարսնակար լերան այս ստորոտի հատվածից, նկատած կլինեն այս հատվածում ճանապարից ներքև թողնված, ուրեմն լքված տները, նրանից ավելի վերև Սարի բարձունքում դուք տեսնում եք Ղուշի այրում, այժմ էլ թուրքաբնակ գյուղը, և ըստ էության այս Բաղանիս այրումի այս վերևի հատվածում միջնամասում, նկարի միջնամասերում գտնվում է ադրբեջանական ռազմական հենակետերից մեկը, որը տեղանունների կոչվում է Ուխտի մեջք, ահա այդ բարձր դիրքը, որտեղից ըստ էության վերջին 30 տարիներին թիրախի տակ են պահվել հատկապես Բաղանիս գյուղը, Ոսկեվան գյուղի ստորին թաղամասերը, այնուհետև ճանապարհը, ճանապարհը գնում և անցնում է այս հատվածով, որը ըստ էության իրենից ներկայացնում է Ոսկեպառ գյուղի հայկական հատվածը։ Եկեղեցուց ձախ գտնվող տարածքում դուք տեսնում եք այս հատվածում ճանապարհից դեպի աջ դուք կտեսնեք տների մի շարք, այդ բլրի վրայով անցնում է այսպես կոչված միջպետական սահմանը, և
Ճանապարհի աջ հատվածում գտնվող տները եղել են հայկական ընտանիքների տներ, որոնք երբևիցե այդպես էլ իրենց բնակիչները չունեցան, որովհետև 60-62 թվականներին ծնված ծերունդը, որը այդ տարիներին արդեն սկսեց ամուսնանալ և ընտանիքներ կազմել, ըստ էության բնակելի հողամասեր ստացավ այս հատվածում, և որը գյուղի վարչական տարածքների մեջ էր, բայց որպես տարածք անմիջականորեն ուղիղ սահմանակցում է թե Բաղանիս այրումին և թե եկեղեցու դեպի աջ, ուրեմն ներքին թուրք ոսկեպարան, այսինքն այստեղ մենք գործունենք երկու թուրքական գյուղերի հետ, Բաղանիս այրումը, եկեղեցու վերևի հատվածում երևացող ավերակներն են, ապա եկեղեցուց դեպի աջ արդեն գտնվում է ներքին թուրք ոսկեպարան։ Ընդհանուր առմամբ այս կողտրիկ չքնաղ եկեղեցին 6-7-8 դարի եկեղեցի է համարվում, և սա թերևս ցույց է տալիս, թե որքան հին է հայկական հետքը այստեղ, իհարկե վերջին տարիներին հատկապես, և նույնիսկ մինչև Ադրբեջանի կողմից 44-օրյա պատերազմի սանձազերծումը, ադրբեջանական քարոշչամեքենան այս ամբողջը ներկայացնում էր որպես ալբանական հետք, ի դեպ նրանց հաջողվել էր մինչև այս տարածքի ազատագրումը հանել եկեղեցու խաչը նաև, որը տեղադրվեց արդեն տարիներ անց, երբ ըստ էության այլևս այդ ուղիղ սպառնալիքներ ադրբեջանական կողմից չկային, և թերևս այս տարածքի մեծ պատմական հայկական հետքի մասին է խոսում նաև այլ կարուսների տեսքով, որոնցից միայն ամրոցը կհիշատակեմ, դա Կորաբերդի ամրոցն է, ըստ որում այս ամրոցն էլ կառուցվել է 13-րդ դարում, որպեսի հարակից գյուղերի բնակիչները լեզգիների, ավարների և ադրբեջանական ցեղախմբերի ասպատակությունների և հարկահավաքության շրջանում կարողանան, հարձակումների շրջանում կարողանան պաշտպանվել Բերդի միջնաբերդում, ընդհանուր առմամբ այս Բերդը միջնակ տեսարան է բացում դեպի Բերքաբերի ջրամբար և Գավարզին կամ Գագ ամրոցի այդ հովիտը, և եղել է չափազանց կարևոր պաշտպանական նշանակության, ըստ որում դեռևս շատ տարիներ առաջ անգամ ԽՍՀՄ վերջին շրջանում արդեն իսկ հնիաբանական պեղումները ցույց են տալիս, որ այս հատվածը բավականին մեծ ամրա պաշտպանական նշանակություն են ունեցել հայոց թագավորությունների համար, և թերևս պատահական չէ, որ նույն ոսկեպար և ոսկեվան գյուղերի հանդամասերից երկուսը կոչվում են թագավորանիստ, այսինքն վայր, որտեղ հանգրվանել է թագավորի այրուցին, խոսք վերաբերվում է ձմեռային և շրջաններին, երբ նրանք այստեղ են տեղափոխվել, և այս պաշտպանական կառույցները, եթե դիտարկում ենք Կորաբերդը Գագ ամրոցի այդ համալիրի ամբողջական մեջ, ապա տեսանելի է դառնում թերևս, որ այս հատվածում մշտապես Քուրի հարթավայրի կամ նրանից անդին Հյուսային Կովկասում բնակվող ցեղախմբերի հարձակումներից պաշտպանվելու համար հայկական թագավորությունները կամ տեղի իշխանները ստիպված են եղել այդ պաշտպանական կառույցները կառուցել։ Ուզում եմ ասել, որ այս հատվածում հայկական հետքը անջնջելի է, և սա ընդամենը երկու ընդամեն դրվագ էր սպասազածին եկեղեցին և Կորաբերդ ամրոցը, որոնք ոնցից մեկը գտնվում է այդ երեք գյուղերի հատման կետում, ինչպես նշեցի եկեղեցին ներքին թուրք ոսկեպար, Բաղանիս այրում և հայկական ոսկեպար ուղիղ հատման կետում, ճանապարհի աջ հատվածում, իսկ Կորաբերդը գտնվում է այսպես կոչված վերին թուրք ոսկեպարի անկլավի այսպես ծառմանագծին, ի դեպ պիտի նշել, որ թուրքական այս գյուղից ամենահինը այստեղ առաջացել է 19-րդ դարի կեսերից հետո, այսինքն ըստ էության խաշնարած ցեղախմբերը եկել և այսպես ասած ամառային շրջանը
հովեկության բաց են կացրել այս վայրերում, հետագայում նաև ամրանալով և ստեղծելով այդ թուրքաբնակ գյուղերը։ Նրանցից ոմանք, ինչպես նշեցի, լավագույն դեպքում 19-րդ դարի վերջին հիմնադրված գյուղեր են և ոչ ավելի վաղ շրջանի։ Բայց ադրբեջանական կողմը դեռևս 2020 թվականի գարնանը նույնիսկ այս շրջանների վերաբերյալ ուրեմն տեսանյութեր գեղարվեստական ֆիլմեր նկարահանել Ղուշի այրում այսպես կոչված բնակավայրի կապակցությամբ, որտեղ ոչ միայն տեսանելի էր ատելությունը հայերի նկատմամբ, արմենոֆոբիան կամ հայատյացությունը եւ այլ եւ այլ, այլ նաեւ խոսվում էր թե այս 8 գյուղերի օկուպացիայի մասին, թե նաեւ այս եկեղեցիները, այս ամրոցները, այս պատմամշակութային օբյեկտները հրճակվում էին որպես ալբանական, ինչպես որ ալբանական է հրճակվել Կոթի գյուղի Սուրբ Սարգիս եկեղեցին, որը գտնվում է Դասալահլի գյուղի բարձունքում։ Մենք նկարը չունենք այս պահին, դրա մասին դեռևս կխոսենք, բայց դեռևս Սովետական Միության շրջանում այն նվիրաբերվեց Ադրբեջանին, եւ այժմ դա ուղղակի հնագույն եկեղեցիներից մեկն է կրկին, շատ խորհրդանշական ուրեմն մասունքներով, բայց ցավալիորեն կրկին ադրբեջանցիները այնտեղ փորձում են վերացնել հայկական հետքերը, ջնջելով եկեղեցու պատերի բոլոր հայկական գրությունները, ինչպես նաև ուրեմն դրանք հրճակելով որպես ալբանական, ինչպես եւ հրճակում են, արդեն սկսել են հրճակել մի քանի տարի շարունակ այս հայկական եկեղեցին Սուրբ Աստվածածինը եւ նաեւ Կորաբերդը ու մնացած պատմամշակութային կոթողները, որոնք գտնվում են Ոսկեպարկ գյուղի տարածքում կամ այս հատվածում։ Եվ գանք հաջորդ, սա ուրեմն մենք ավարտեցինք Ոսկեպարը, Բաղանիս այրումը, Ոսկեպարը, հայկական ոսկեպարը, վերին թուրք ոսկեպարը որպես անկլավային գյուղ, ուրեմն ներքին թուրք ոսկեպարը որպես Բաղանիս այրումի շարունակություն, այժմ գանք մի կարևոր խնդրի այս հատվածում, ուրեմն ռուսական ծանրապահ զորքերի հայտնությանը։ Սա դուք տեսնում եք այդ եկեղեցուց դեպի ոսկեպարի ոլորաններ գնացող փոքրիկ այդ հատվածում ճանապարհից ներքև գտնվող մի տնակ էր, որը 2020 թվականի ապրիլյան ներողություն, 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո հանկարծ ռուս խաղապահները որոշեցին այս տանը, վարձեցին այս տունը և փոքր անձնակազմով սկսեցին, այսպես ասած, դիտարկել իրավիճակը տեղում։ Հետաքրքրական է, որ այս շրջանում, երբ նրանք տեղավորվում էին եկեղեցու, այդ եկեղեցու հարևանությամբ, որը մենք ցուցադրեցինք, այդ հատվածում, այդ շրջանում նաև ականատեսներն էին պնդում, որ նրանք սկսել են շրջել ազատամուտի, ուրեմն չակերտավոր անկլավի տարածքում, և բնականաբար հիշում եք 44-օրյա պատերազմից հետո Տավուշի հետ կապված այդ ինֆոտերորները, որը ըստ էության նրանք այնտեղ են, չափագրում են ազատամուտը, անկլավները չափում են, որպեսզի վերադարձնեն ադրբեջանցիներին կամ ադրբեջանցիներին վերադարձնեն անկլավներ։ Եվ բայց դրանով ամեն ինչ ավարտվեց։ Մինչ այս բնակարանը, տունը, սեփական տունը պատկանում էր ոսկեպարի բնակիչներից մեկին, նրանք վարձակալվում էին և նրանք որևէ այլ ոտքի տեղ չունեին և այո, թրև էին գալիս ծանրապակ քանակի կոնտինգենտով ուրեմն այս ձորերում, հանկարծ Արշակ Կարապետյանի պաշտպանության նախարարության օրոք նրանց թույլատրվում է Բաղանիս այրումի հարևանությամբ այս ճանապարհի ձախ հատվածում արագ մոդուլային տնակներով հավաքել կացարան և ստեղծել ըստ էության ռուսական ռազմաբազա։ Հիշեցնեմ, նախորդ նկարում պատկերված տունը գտնվում էր ներքին թուրք ոսկեպարը և հայկական ոսկեպարը Խաչմերուկում։ Այս մեկը գտնվում է Բաղանիս այրում գյուղի հարևանությամբ դեպի Թբիլիսի տանող միջպետական ճանապարհի ձախ հատվածում անմիջապես հարևանությամբ և նաև դրանից մի բլուրային կողմ դեպի ձախ, նկարից դեպի ձախ գտնվում է վերին թուրք ոսկեպար
ուրեմն այսպես կոչված անկլավային գյուղը։ Պատկերացրեցիք, ուրեմն տեղակայվել են մի վայրում, որտեղ նրանք վերահսկում են ճանապարհը մեկ, երկրորդ ուղղակի գտնվում են անկլավի և Բաղանիս այրում սահմանամերձ լքված գյուղի, ուրեմն, Խաչմերուկում, և ամենազավեշտալին, որ այդ բազան որևէ իրավական հիմք չունի, այսինքն նոյեմբերյան շրջանի, նոյեմբերյան վարչական համայնքի, ուրեմն, որևէ մարմին այդ ռազմաբազան կառուցելու թույլտվություն չի տվել։ Շթակարակը Արշակ Կարապետյանը, ով Հայաստանյան պաշտպանության նախարարն էր, ցավոք սրտի նրա թողտվությամբ ռուսական սահմանապահ կոչվածները հանկարծ վարձված բնակարանից հետո հայտնվում են արդեն իսկ մոդուլային տնակներով կառուցված կամ վագոններով կառուցված ահռելի ուրեմն կացարանում։ Երեք ճակատագրի հեգնանքով Արշակ Կարապետյանը արձագանքել է Նիկոլ Փաշինյանի ասուլիսում հնչեցրած մի մեղադրանքի, որը իր մասով է եղել, իսկ Նիկոլ Փաշինյանը Արշակ Կարապետյանին մեղադրել է նոյեմբերի 14-ին իրավիճակի կեղձեկուցման համար։ Հիշեցնեմ, որ այդ շրջանում ըստ էության ադրբեջանցիների առաջխաղացում էին, դիրքային առաջխաղացումներ էին արձանագրել, և Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը, որին նշանակել էր Նիկոլ Փաշինյանը, ըստ էության խափել է իր վերադասին, նշելով, թե Հայաստանի սահմաններում ամեն ինչ հանգիստ է։ Այս իրադարձությունը դեռևս կանդրադառնանք, որովհետև այլևս ակնհայտ է, որ Արշակ Կարապետյանը, ինչպես ինքն է խոստովանում Ռուսաստանի հետ ունեցած իր կապերի հաշվին, կարևոր դառնալով Նիկոլ Փաշինյանի համար, այնուամենայնիվ այն պաշտպանության նախարարն է, որի թեթև ձեռքով այս հատվածներում Բերդի տարածաշրջանում մեկը նոյեմբերյանի այս ենթաշրջանում ոսկեպար, ուրեմն Բաղանիս ավտոմայրուղու ձախարևանությամբ ևս մեկը, և ներքին հանդում ըստ էության աստիճանաբար սկսում են հայտնվել ռուսական սահմանապահ ուրեմն զորախմբեր։ Հիմա հարց է ծագում, եթե սահմանապահ են, ապա որ սահմանն են պահպանում նրանք այստեղ, որովհետև այն դասավորությունը, որոնք ունեցել են նրանք առաջին իսկ պահից, լավ ենթադրենք, դա վարձով բնակարան էր, այստեղ նրանք գտնվում են ուղղակի հայկական դիրքերի թիկունքում։ Հարց է ծագում, եթե սահմանապահ են, ինչ գործ ունեն հայ դիրքապահների թիկունքում, ինչ առաքելություն են իրականացնում նրանք այդ հատվածում, որ ուրեմն տեղակայվել են այս վայրերում, և ինչու այդպես շատ տարօրինակ ձևով հայտնվել են այնտեղ, որտեղ եղել են 90-ականներին, մինչև Սովետական Միության փլուզում և մինչև ուրեմն Հայաստանից սովետական զորքերի, ռուսական զորքերի դուրս բերումը, եղել են այդ հատվածում, այն հատվածում, որտեղ ըստ էության տեղի ունեցած ցավալի իրադարձության համար ադրբեջանական կողմը մեղադրանք է ներկայացնում Հայաստանին Բաղանի սայրումի ցեղասպանություն կամ կոտորած իրականացնելու համար։ Ըստ որում, հիշեցնում եմ, ինչպես ներածական խոսքում ասացի, դա այն գյուղն է, որտեղ տեղակայված են եղել սովետական խաղապահները, դա այն հատվածն է, մինչև ռուս խաղապահների առաջին տեղակայման վայր այդ տնակը, դրանք այն հատվածն են, որտեղ տեղի ունեցել ուղղակ գործողությունը հայ ոստիկանների և ուրեմն հայ ոստիկանների նկատմամբ, և նաև այդ հատվածում շուրջ 300 անձ անհայտ կորած է մինչև օրս։ Այդ դեպքում Արշակ Կարապետյանը պիտի պատասխանի ոչ միայն Նիկոլ Փաշինյանի կամ հանրության մոտ արձացած այլ հարցերի, այլ նաև հետևյալ հարցին. ինչ նկատառումներով է նա թույլատրել այս հատվածում տեղակայվել ռուս խաղապահների, ներողություն ռուս սահմանապահների, եթե նրանք սահման չեն պահում, եթե նրանց դիրքը գտնվում է հայկական զինված ուժերի, ռազմական հենակետերի թիկունքային հատվածում, ինչի համար են եկել նրանք,
Եվ ընդհանուր առմամբ, ինչու Տավուշում հենց այս հատվածում փոխհարաբերությունների մասին խոսվել է ներքին հանդում վերջին ամիսներին տեղի ունեցած արյունալի դարձությունների ընթացքում. Շատերը տեղի ա, չեն, եւ մենք էլ դրա մասին չենք բարձրացնել հավելյալ խոճապ չառաջացնելու համար, բայց հայ հասարակությունը արժի որ տեղեկանա հետեւյալի մասին. Այն նույն օրերին, երբ ներքին հանդում տեղի ունեցել ցավալի միջադեպը, որի արդյունքում 4 դիրքապահներ մոբից զոհվեցին, այդ նույն օրերին տեղերում տարածվել էր ռուսական ռազմաբազայի հատվածում փոխհարաբերության մասին, ով էր դրել շրջանառության մեջ դրանք եւ ինչ նպատակով։ Արդյոք այս ռազմաբազայի կամ այս կայազորի ամբողջ նպատակը չէ վերարտադրել սովետական միության իրավիճակը, երբ այսպես ասած ադրբեջանական եւ հայկական կողմերը ապրում էին հարևանությամբ, իսկ իրենք իրականացնում էին խաղապահի գործառույթը։ Եվ ուշադրություն դարձնենք, որ ընդհանուր առմամբ ներքին հանդում տեղի ունեցածը եւ ոսկեպարի բաղանիս այրումի հարևանությամբ տեղակայված ռուս սահմանապահ ուրեմն կայազորի հատվածում ենթադրյալ փոխհարաբերության լուրերը համընկնում են այն շրջանի հետ, երբ Հայաստանում այլևս ակնհայտ է դառնում, որ ռուս խաղապահները պետք է ռուս սահմանապահները պետք է լեքեն նախ զվարթնոց 8 նավականը, եւ նաեւ սկսում է ճանաբար տեղերում ասեկոսներ շրջանառվել հենց նույն այս հատվածում ռուսական կայազորի ապամոնտաժման մասին։ Ինչ գիտի Ալիևը դրա մասին, եւ արդյոք սա չի նշանակում, որ Պուտինը եւ Ալիևը այս առումներով եւս գործում են բավականին սինխրոն, որովհետեւ Ալիևը հրաշալի հասկանում է, որ հարթավայրային այդ գոտիներում մնացած լքված ադրբեջանական գյուղեր վերադարձ հնարավոր է երկու դեպքում. Եթե չկա պատերազմ եւ այնտեղ կան ռուս ճակերտավոր խաղապահներ, որոնք ստանձնում են դիրքային որևէ պաշտպանություն չունեցող ադրբեջանցիների անվտանգության երաշխավորի դերը, եւ երկրորդ տարբերակը պատերազմի դեպքում, եթե Ալիևը այնուամենայնիվ գնում է Հայաստանի նկատմամբ պատերազմ ստանդարտելու ճանապարհով։ Եվ ահա վերադառնանք Բրյուսելյան հանդիպմանը։ Բրյուսելյան հանդիպման 2023 թվականի մայիսին Ալիևը հրաժարվում է ճանաչել, ուղղակիորեն ճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Երեք վարչապետ Նիկոլ Փաշինյանը այդ հանդիպման որոշ մանրամասներ է ներկայացրել, թե ինչպես է ծնվել 29800 քառակուսին, իրականում սովետական հանագիտարանում ինչ է գրված եղել քարտեզի տակ, իսկ իրական թիվը մի փոքր ավելի քիչ, էական չէ այս կոնտեքստում, էական է իհարկե այլ կոնտեքստում, բայց այս կոնտեքստում թերևս էականը այն է, որ այդ հանդիպման ընթացքում ըստ էության Ալիևը այնքան ուղղակի ճանաչում Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ դրա չափը, որ դրանից հետո Հայաստանի Հանրապետության վարչապետը քանից ստիպված է լինում խոսել անկլավների մասին, որովհետեւ Ալիևը Հայաստանի տարածքային ամբողջականության ճանաչման հիմնավորում է բերում այն, որ իբրև թե կան անկլավների խնդիրներ։ Եվ հավանաբար բոլորդ եք հիշում 2023 թվականի մայիսից հետո Նիկոլ Փաշինյանի կողմից բարձրաձայնումները անկլավների թեմայով, որտեղ նա գրեթե ուզում էր, այսպես ասած, տեսանելի էր ցանկությունը, որ նա ցանկանում է, որ Ալիևը Բաքվից հայտարարություններ անի այն մասին, որ ինքը պատրաստ է կամ անկլավները փոխանակել, կամ իրավիճակը թողնել այնպես, ինչպես կա, այսինքն Արծվաշենը մնում է Ադրբեջանի կազմում, իսկ երեք այսպես կոչված անկլավները Հայաստանի տարածքում, դրանք մնում են Հայաստանի տարածքում։ Բայց ի հակառակ Հայաստանի Հանրապետության վարչապետի այս մի ակողմանի հայտարարությունների, Ալիևը թերևս որևէ հայտարարություն չի կատարում դրանց մասին, թեպետ չարլեզուներն ասում են, որ փակ սենյակներում նա ինչ-որ բաների մոտեցումների համաձայնություն տվել է։ Այնուամենայնիվ նա հրապարակային հայտարարություններ ոչ միայն չի անում, հստակեցնելու համար, արդյոք Ադրբեջանը պատրաստվում է
Հայաստանի հետ փոխանակել անկլավները կամ ուրեմն վերադարձնել Արցախյան անկլավը, եթե պահանջում է նաև այլ անկլավներ Հայաստանից, ապա այդ դեպքում հարց է ծագում, թե ինչու Հայաստանի իշխանությունները կարող էին մտածել, որ Ալիևը կթողնի այս իրավիճակը։ Իհարկե հասկանալի էր, որ Ալիևի կողմից սահմանների չճանաչման մահանաները, պատրվակները մեկ նպատակ ունեն՝ ուղղակի ուժով խլել այն, որովհետև կոմպրոմիսային փող զիջումային լուծումները հաստատապես չեն գոհացնում իրեն, առավել ևս 44-օրյա պատերազմում իր արձանագրած արցունքներից հետո, այժմ էլ առավել ևս 23 թվականի սեպտեմբերի 19-ին Արցախի նկատմամբ ռազմական հերթական ագրեսիայի եւ այն տոտալ հայաթափելուց հետո։ Հետևաբար Հայաստանի իշխանությունները մեկ բան պետք է հստակ հասկանան, որ Ալիևը ընդամենը ժամանակ է ձգում բանակցությունների իմիտացիայով, եւ նրա իրական մտադրությունները, ինչպես արցախյան խնդրի դեպքում է եղել, գտնվում են բառացիորեն ռազմական եղանակով խնդիրը լուծելու դաշտում։ Եվ ահա այժմ էլ սկսեց շրջանառության մեջ դնել 2023 թվականի մայիսից 8 գյուղերի կոնցեպտը, ես արդեն թվարկեցի դրանցից 6-ը, ուրեմն Բաղանիսայրում, ներքին թուրք ոսկեպար կամ Աշախյանսկի պարը, վերին թուրք ոսկեպար անկլավն է, որ այս նկարներում չկա, ուրեմն այնուհետև գալիս է Խերիմլի, գալիս է Սոֆուլու, Բարխուդարլու եւ Կիզիլ Հաջելի, այսպես ասած գյուղերը, որոնք ծրանել հավելենք Քյարքին կամ Տիգրանաշենը, որոնք ըստ էության Ադրբեջանի դեպքում կազմել են 8 գյուղերի դեօկուպացիայի կոնցեպտը։ Բայց այդ ակրքիրը նաև, որ վերջին ամիսներին Ադրբեջանը չի խոսում անկլավներից, Ադրբեջանը խոսում է այս 4 գյուղերի մասին, որովհետև այս 4 գյուղերը լքված են, հարթավայրային են, չունեն որևէ պաշտպանություն, եւ Ալիևը շատ լավ հասկանում է, որ եթե Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները զարգանան ներկայիս դինամիկայով եւ Զվարթնոց 8-ականից ռուսամնապահների FSB-շնիկների հեռանալուն հաջորդեն Ապորինի ռազմակայանների Արշակ Կարապետյանի ձեռամբ, թեթև ձեռամբ ներքին հանդում, Բերդի տարածաշրջանում, ոսկեպարի հատվածում տեղադրված այս ռուսական ռազմաբազաների հեռացմամբ, ապա այդ դեպքում ոչ պատերազմական եղանակով ադրբեջանցիների վերադարձը բացառվում է, որովհետև նրանք, ովքեր տեղանք պատկերացնում են կամ ինչպես տեսնում եք տեղանքից, որոշ սակավաթիվ լուսանկարներից, այդ տարածքում ուղղակի առանց պաշտպանության որևէ բնակչություն գոյություն ունենալ չի կարող։ Դրանք ըստ էության, ինչպես նշեցի, հարթավայրային գոտում գտնվող տարածքներ են, որտեղ ուղղակի բնակչությունը չէր կարող նաև մնալ այն պարզ պատճառով, որ հարակից բլուրների վրա դիրքավորվել էին արդեն հայկական եւ ադրբեջանական զինված ուժերը, եւ հետեւաբար նրանց պաշտպանության երաշխիքները շատ անորոշ էին։ Հետևաբար այս կտրվածքով Ալիևը շատ լավ գիտի, որ հայ-ռուսական հարաբերությունները թևակոխել են անդառնալության կետը, հատկապես Արցախը Ադրբեջանին նվիրելու այս բացահայտ արարից հետո, որի արդյունքում ըստ էության կարծեք թե բավական մեծ հավանականություն է ստացել նաև այս Ապորինի ռազմականների հեռացումը, իսկ եթե դրանք հեռանան, Ալիևը հասկանում է, որ այդ դեպքում ադրբեջանցիների վերադարձի խնդիր այդ տարածքներ դժվար թե լինի, եւ միայն խաղաղության պայմանագիրը ստորագրելու կամ ուրեմն դեմարկացիա դելիմիտացիա իրականացնելուց հետո, իսկ դրանք էլ կարող են քաղաքական լուծումների բերել, այսինքն այնպես չէ, որ կարող են լինել ուղիղ եւ ուղիղ 100% վերարտադրություն ԽՍՀՄ քարտեզի կամ սահմանագծերի, որոնք այսպես ասած երկու հանրապետություններին բերել են իրար ներթափանցման իրավիճակներ սահմանային այս հատվածում։ Եվ հետևաբար, եթե Ալիևը թույլ տա, որպեսզի ռուս սահմանապահ կոնտինգենտը հեռանա Տավուշի այս հատվածից, ապա բնականաբար
բավականին նվազում են առանց պատերազմի կամ առանց ուժային եղանակի Բահանիսայրում կամ ներքին թուրք ոսկեպար հատվածներ ուրեմն իրենց վերադարձի համար։ Եվ դա հնարավոր է դառնում միայն և միայն ռազմական եղանակով, բայց նաև գիտեք, որ Մյունխենյան հանդիպմանը ըստ էության Ալիևը համաձայնել է կարծեք թե խաղաղության պայմանագիրը բանակցել և իրականացնել և վիճելի հարցերը տարածքային լուծել բանակցային եղանակով։ Հետևաբար, եթե նա մի կողմից գտնվում է արևմուտքի առջև տրված իր այս պարտավորությունների տակ, մյուս կողմից բնականաբար պիտի հասկանա, որ ռուս խաղապահների այնտեղ գտնվելու իրողությունը դա միակ շանսն է այնտեղ ժամանակավոր պաշտպանություն ապահովելու ադրբեջանական բնակության համար, եթե նրանք վերադառնան Բաղանիսայրում կամ ներքին թուրք ոսկեպար։ Ահա թե ինչու են Պուտինը և Ալիևը այսպես սինխրոն գործում Տավուշի այս հատվածում, որովհետև մի կողմից տեսանելի է, որ ռուս ալնապահները հնարավոր է լքեն այն տարածքը, որտեղ ապորինի են տեղակայված, այն տարածքը, որտեղ նրանք ոչ մի առաքելություն չեն իրականացնում, և ավելին այդ տարածքը կարող են վերածել երկրորդ Լեռնային Ղարաբաղի, Լաչինի Միջանցքի կամ, չգիտեմ, ինչպես անվանենք, ռուսական պատասխանության գոտու, դրանից բխող բոլոր տրագիկ հետևանքներով հայկական կողմի համար։ Հետևաբար Ալիևը շտապում է, Ալիևը նաև շտապում է, հասկանալով, որ եթե ռուսական կայազորը այնտեղից հեռացավ, ապա ելքը մնում է պատերազմ, այդ դեպքում պետք է ինքը ըստ էության խաչքաշի արևմուտքին իր տված ուրեմն պարտավորությունների վրա հերթական անգամ, դրանից բխող հետևանքներով, եթե իհարկե այդպիսի կլինեն։ Իսկ կարծեք թե Հայաստանի տարածքի դեպքում արևմուտքը մի փոքր ավելի հետևողական է կամ ավելի հստակ է, քան ցավոք սրտի այդպիսին քան ցավոք սրտի Արցախի դեպքում էր։ Ինչևէ, սա է պատճառը, որ Ալիևի արագ կերպարափոխումը, այսպես 8 գյուղից անցումը դեպի 4 գյուղի բերում են հետևյալ խնդրին. նախ առաջինը վերցնել սահմանը, վերցնել սեպական հսկողության ներքո, ռուս-թուրքական հսկողության ներքո վերցնել Հայաստան-Վրաստան ավտոմայրուղին, ըստ որում դա էլ այն շրջանում, երբ վերջին ամիսներին, ինչպես գիտեք, իշխող կուսակցությունը և Նիկոլ Փաշինյանը քննարկել են ընդհուպ Եվրոմիության Հայաստանի անդամակցության հեռանկարները, հիմա հասկացեք, թե հերթական ռուս-թուրքական պլանը ո՞րն է, առաջինը կանխել Հայաստանի եվրոինտեգրումը, որովհետև ըստ էության Հայաստանը շանս է ստացել Վրաստանի հետ միասին ստանալու անդամակցության ուրեմն տեխնատուի կարգավիճակ և նաև բացելու բանակցությունները Եվրոմիության հետ, կանխվում է դա երկրորդը, ըստ էության թե վերականգնվում է սովետական շրջանի էթնիկ ճարտարապետությունը, ապա դրա թիվ մեկ շահառուն ռուսն է, այդ դեպքում ինքը այդ տարածքում մնալու ուրեմն անհրաժեշտություն է լինում, ըստ որում ուշադրություն դարձեք արդեն Ադրբեջանի համաձայնության, որովհետև թերևս եթե մի բանի հետ համաձայնեմ, որը հնչեցրել է երեկ Նիկոլ Փաշինյանը, դա այն է, որ այդ գյուղերը չեն եղել Հայաստանի տարածքում, իսկապես դրանք չեն եղել, այսօր էլ դրանք ավելի շատ լքված միջդիրքային տարածքներ են և այդպիսի հազարավոր հեկտարներ գոյություն են, ինչպես նկատեցիք, Դովեղ, Բարեկամավան, Բերթավան, Կոթի, Ոսկեվան, Բաղանիս, Ոսկեպար, Բերքաբեր և այլ հատվածներում։ Դուք նկատում եք Ջողազի ջրամբարի այդ հատվածը, մենք երևի առաջարժվենք այս հատվածով, որովհետև թերևս 4-րդ գյուղը այս մասում է։ Եվ եթե դուք նայում եք կարմիր շտրիխված հատված, ապա տեսնում եք այնտեղ Ջողազի ջրամբարը ամբողջությամբ, որը ըստ էության անօգտագործելի է դարձել, բայց մշտապես եղել է Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքում, և դրա ափամերձ հատվածը կարմիրով նշված, որը կրկին գտնվում է ադրբեջանական զինված ուժերի թիկունքում որպես օկուպացված տարածքներ։ Ահա Վասիկ, սա տեսնում եք Ջողազի ջրամբարը ամբողջությամբ, դիմացի հատվածը դա, այս դեպի մեզ ընկած հատվածը դա Բերքաբեր գյուղն է,
ջրամբարը եւ ջրամբարից անդին արդեն թուրքական մազան գյուղն է։ Սա փայտասարն է, դուք այդ հատվածում սա կոթի վերևում գտնվող, կոթի գյուղի վերևում գտնվող երկու սարեր են, որոնցից մեկը մեկի վրա ադրբեջանական զինված ուժերն են, մյուսի վրա հայկական զինված ստորաբաժանումները, մեր հայկական դիրքերն են, բայց իրականում ամբողջ խնդիրն այն է, որ ըստ քարտեզի ջողազից մինչև այս վայրը ըստ էության ադրբեջանական կողմը պարտավոր է հանձնել, որովհետև դրանք նույն ԽՍՀՄ հայկական ԽՍՀ ուրեմն սահմաններով գտնվում է Հայաստանի Հանրապետության, պետք է գտնվի Հայաստանի Հանրապետության տարածքում։ Դուք տեսնում եք կրկին ջողազի ջրամբարը, ահա այն, ինչ որ ես ասում եմ, այդ գավառզին կամ գավազան ուրեմն ժայռն եք տեսնում, որի մատույցներում ԳԱԳ ամրոցն է, ԳԱԳ-ի թագավորի ամրոցը իր ուրեմն մնացորդներով ստորոտի հատվածում մեծ թունելային համակարգ է եղել, և այս գավառզին ուրեմն ժայռից դեպի ձախ հատվածով շեղությամբ, այսինքն լճի այն մյուս ջրամբարի մյուս ափը դեպի կոթի գյուղի գրեթե մատույցներ, դեպի ուրեմն դեպի փայտասար, այդ հատվածը ըստ էության պետք է վերադարձվի, եթե դեմարկացիան լինի։ Ահա դուք տեսնում եք այդ ստորին հատվածը, ջրամբարի վերին հատվածը, դեպի հյուսիս, հյուսային հատվածը շտրեխված է, դա ադրբեջանական օկուպացիայի ներքո է, այդտեղ է գտնվել ջրամբարի կայանը, պոմպի, պոմպակայանը, և ամենավերջին սուր անկյունը, քարտեզի, դա հենց այդ փայտասար կոչվածն է, որը ամենաիշխող դիրքերից մեկն է, և գրեթե ասում եմ մինչև կոթի գյուղի մատույցներ։ Ահա այս ահռելի հատվածը, որտեղ միայն 800 հեկտարը կազմել են գյուղատնտեսական մշակովի հողատարածքներ, գտնվում է և գտնվել է 30 և ավելի տարիներ ադրբեջանական օկուպացիայի մեջ։ Ահա դուք տեսնում եք այդ հատվածը, լճի մյուս հատվածը, և հաջորդ լուսանկարում մենք տեսնում ենք Մազամ գյուղը, ու եթե դեմարկացիա, դելիմիտացիա տեղի ունենա խորհրդային միության քարտեզներով, ապա հայկական դիրքերը պետք է հայտնվեն ուղիղ այս ձեր տեսադաշտում գտնվող տների ուղակի անմիջական հարևանությամբ։ Լճից դեպի արևելք, ահա դուք տեսնում եք կրկին միջդիրքային ևս մեկ տարածություն ստորոտում հայկական դիրքերի համար ուղիղ նշանառության ներքո, այդ Քիզիլ Հաջելի գյուղը, որի մասին, որը 4-րդ գյուղն է ըստ էության այն գյուղերից, որոնք թվարկել է վերջերս Շահին Մուստաֆաևը որպես ադրբեջանական կողմից դեմարկացիայի միջկառավարական հանձնաժողովի ադրբեջանական համանախագահող։ Եվ ամբողջ խնդիրը նա է, որ ինչպես նկատում եք այս շիլաշփոթից, եթե ռուսներին հաջողվի կամ հաջողվեր վերականգնել սովետական շրջանի ճարտարապետությունը, էթնիկական, ապա այդ դեպքում ըստ էության իրենք այս ամբողջ գոտու երկայնքով նոր առաքելություն են ստանում, տխրահարճակ առաքելություն կատարելու այն սև գործը, ինչը նրանք արեցին Արցախում, և ըստ էության պատահական չէ, որ 2020 թվական նոյեմբերի 9-ի հայտարարության տեքստում նրանք թույլ էին տվել, իսկ ես կասեի նրանք հուշել էին, իսկ ես կասեի Պուտինը Էրդողանի հետ անձամբ ավելացրել էր Տավուշի այս գյուղերի խնդիրը Զանգեզուրյան այսպես կոչված Միջանսկի հետ միասին, որը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հրաժարվեց ստորագրել այդ տեսքով, և ստիպված եղան այդ գյուղերի և Միջանսկի անունները հանել եռակողմ հայտարարությունից, բայց հասկանալի է, որ գործարքը արդեն տեղի էր ունեցել Պուտինի և Էրդողանի միջև, Պուտինը հրաշալի հասկանում էր Թուրքիայի հետ կապի և ցամաքային և քաղաքական, աշխարհատնտեսական, աշխարհակաղական կապի կարևորությունը, և ըստ այդ պատրաստ էր զոհաբերել Հայաստանի շահերը, թեկուզ և Ղարաբաղը, Արցախը նվիրելով ուրեմն Էրդողանի ցանկությամբ Ալիևին, բայց և այնպես Ռուսաստանը հասկանում էր, որ իրեն պետք է երկրորդ կոնֆլիկտ, և ահա Արշակ Կարապետյանների ձեռքերով
ստեղծեց այս սահմանային ներխուժումները Վարդենիսի, Սյունիքի, Բայոցորի հատվածներում, եւ ահա նաեւ Ալիևին ակտիվացրել են, որպեսզի Հայաստանի սահմանը հյուսից հարավ այսպես թեժ լինի եւ Ռուսաստանը ունենա Հայաստան-Ադրբեջան հերթական միջետնիկական կոնֆլիկտը տարածքային վեճը սահմանային շրջանում, որպեսի կամ այդտեղ ՀԱՊԿ խաղապահներ տեղակայի, ինչպես առաջարկեց մեզ ՀԱՊԿ-ը, կամ այդտեղ ինքը ստանձնի տխրահարճակ խաղապահի առաքելությունը, այն դեպքում, երբ նա դրա իրավունքը չունի, որտեղ Հայաստանում նա կարող էր լավագույն դեպքում լինել սահմանապահ, բայց ինչպես ծավալուն անդրադարձա նա դա չի կատարում, որովհետև նա թաքնվել է ուղղակի անգլավի թիկունքում և հայկական ուժերի թիկունքում, և ակնհայտ է, որ 4 գյուղերի աստված մի հարասը վերադարձի դեպքում ուղղակի Ադրբեջանին մնում է ոտքով անցնել 1 թեթև բլուր և հայտնվել 2 անգլավներում. Դա վերին թուրք ոսկեպառն է և դա ազատամուտն է։ Իսկ այդպիսի հեռանկարի դեպքում ահա ուրեմն բնականաբար խոսել այլևս Հայաստանի կենսունակության մասին որպես պետություն, առավել ևս Հայաստան Վրաստան այս ավտոմայրուղու կենսունակության մասին կամ ուրեմն Տավուշի շրջափակման մեջ հայտնված գյուղերի ճակատագրի մասին խոսելը ուղղակի ավելորդ է, որովհետև այդպիսի իրավիճակից հետո արդեն 3 կողմից իզոլացիայից շրջափակումից դուրս են գալիս Ղուշիայում, Մազամ գյուղերը և ճիշտ հակառակ շրջափակման մեջ են հայտնվում Կոթի, Ոսկեվան, Բաղանիս, Ոսկեպար, ուրեմն Կիրանց, ես կասեի նույնիսկ Սարի գյուղ և մնացած հատվածներ, որովհետև ըստ էության այդ գյուղերի միակողմանի վերադարձի ու վերաբնակեցման դեպքում ըստ էության ստանում ենք այս հեռանկարը։ Ռուսական և ադրբեջանական շահերը բազում համընկնումներից բացի նաև ունեն մի թեթև տարբերություն, որովհետև ինչպես նշեցի, ռուսները ուզում են ուղղակի վերականգնել Սովետական Միության շրջանի էթնիկական պատկերը, որպեսզի իրենք առաքելություն ստանան, իսկ Ադրբեջանի համար էական է, որ ռուսները այստեղ ժամանակավոր լինեն, այնքան մինչև որ իրենք ոտքի տեղ կանեն այդ գյուղերում և այդ միջանկյալ տրանզիտի շրջանում ռուս սահմանապահ ուղեկալը ըստ էության կստանձնի նրանց անվտանգության երաշխավորի դերը, մինչև որ նրանք կատարեն այդ բլուրների վրայով այդ քայլերը, թեթև մարշ մրասողները, որոնցով հայտնվում են 2 անգլավներում և նաև ամբողջացնում են 8 գյուղերի կոնցեպցիան։ Այսպիսով, Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջներ չներկայացնելու, Արծվաշենը 3 այսպես կոչված ադրբեջանական անգլավների հետ չփոխանակելու համար, Ալիևը 8 գյուղի կոնցեպցիան տրանսֆորմացրել է 4 գյուղի, որոնք գտնվում են սահմանի ուղիղ անջական հարևանությամբ, որոնց վերադարձի դեպքում ուղղակիորեն փոխվում է ռազմաքաղաքական իրավիճակը տեղում, նախկին ադրբեջանական իզոլացված, 3 կողմից իզոլացված գյուղերը, գյուղերի շրջափակումը վերանում է, ճիշտ հակառակը, հայկական գյուղերն են հայտնվում իզոլացիայի պայմաններում և ավելին, ռուս խաղապահների այդ տարածքում մնալու պարագայում Ադրբեջանը հույս է ստանում նաև 1 բլուր, այսպես թեթև լեռնաշղթա հաղթահարելով հայտնվել նաև ուրեմն անկլավներում և այդպիսով ամբողջացնելով 8 գյուղերի իր կոնցեպցիան։ Սա է Ալիևի մտադրությունը, որ նա իրականացնում է այս պահին Պուտինի հետ միասին և լավ իմանալով, որ եթե ռուս խաղապահները մի X օր լքեն նաև այդ տարածքը, ապա այդ դեպքում իրեն վերջին տարբերակ մնում է պատերազմը, իսկ այդ դեպքում, պատերազմի դեպքում, ինքը ստիպված կլինի ձեռնոցնել նաև արևմուտքին, այդ տարածքներում պարեկող Եվրոմիության դիտորդներին և նաև դեմ գնալ այն հանձնարարությանը, որ նա տվեց Մյունխենում, իդեմս դեմարկացիայի դելիմիտացիայի խնդիրները խաղաղ և բանակցված լուծելու պարտավորության։ Եվ թերևս մի քանի խոսքեր ուզում եմ ասել Նիկոլ Փաշինյանի երեկվա հայտարարության մասին։ Ես հասկանում եմ Հայաստանի իշխանությունների զսպվածությունները, բայց չեմ կարող մտահոգություն չունենալ
ոչ հստակ արտահայտված մտքերի կապակցությամբ։ Այո, կարելի է հայտարարել, որ այդ գյուղերը, այսինքն Ալիևի կողմից թվարկված գյուղերը, երբևիցե չեն եղել Հայաստանի Հանրապետության կազմում։ Սա ճիշտ է։ Այդ գյուղերը երբեք չեն հանդիսացել Հայաստանի Հանրապետության գյուղերը, վարչական տարածքում գտնվող գյուղերը։ Բայց կեսն ասելուց պետք է նաև շարունակություն ասել։ Պետք է ասել, որ այդ գյուղերը, ինչպես Հայաստանի հյուսիս մինչև Ադրբեջանի, Հայաստանի հարավ, հազարավոր քառակուսի, հազարավոր հեկտարներով հողերի հետ միասին հանդիսանում են միջդիրքային կամ ուրեմն այսպես ասած չսահմանագրված սահմանի տարածքներ։ Ես չեմ ասում, մենք կարող ենք դրանք հռչակել վիճելի տարածքներ։ Միգուցե դրանք վիճելի են, պատմական առումով դրանք ոչ թե վիճելի են, այլ դրանք հայկական են, անշուշտ։ Պատմական հետքը, պատմամշակութային հետքը դրա անխոս վկա է։ Բայց եթե անգամ մենք հիմք ենք ընդունում, խորհրդային միության քարտեզը սահմանագրման համար, որովհետև այլ տարբերակ չունենք, ապա այս դեպքում մենք պետք է հասկանանք մի բան, որ դեմարկացիայի խնդիրները պետք է իրականացվեն, եթե անգամ քայլ առ քայլ, այնուամենայնիվ սկզբունքների ամբողջական համաձայնեցմամբ, և արդյունքները կարող են լինել միայն այն դեպքում, եթե Հայաստանի պարագայում ապահովված լինի 29800 քառակուսի կիլոմետր տարածք, և եթե բոլոր վիճելի հարցերով կայացված լինեն քաղաքական համաձայնություններ, այդ թվում որոշ տեղերում փոխանակումների մասին, որպեսզի մենք այս ողբերգությունները չունենանք։ Իսկ այդ իրավիճակում տարբերակներից մեկով հնարավոր է, այո, օրինակ Ջողազի ջրամբարի հարակից հատվածները փոխանակել այս գյուղերի տարածքների հետ, քանի որ դրանք գտնվում են միջպետական ճանապարհի հատվածում։